պետության եւ, սենց ասեմ, պետության վնասը իմիջային եւ բոլոր առումներով խայտառակ է, չի քննարկվում, յուրաքանչյուր կրթություն ունեցող մարդ, չեմ ուզում վիրավորել կրթություն չունեցողներին, կրթություն ունենան, նկատի ունեմ այդ պետության գաղափարի վնասների վերաբերյալ եմ ուզում ասել, կհաստատի, որ պետության իմիջային վնասը խայտառակ վատ է։ ՀԵՑ-ի եւ Կարապետյան Սամվելի ռեյտինգային օգուտը շատ մեծ է։ Այսինքն միանշանակ իր ռեյտինգը բարձրացել է, չեմ կասկածում։ Ֆինանսական վնասների վերաբերյալ չունեմ ես ինֆորմացիա, չեմ կարող ասել, որովհետեւ հստակ հաշվարկ չունենք։ Դա ավելի շատ ուրիշ դեպքում պետք կգա։ Երկրորդը՝ պետական կառավարման ռիսկերը, ախր միջազգային փորձը չեն ուսումնասիրել, միջազգային փորձով, եթե չեմ սխալվում, Արգենտինա, Բոլիվիա եւ մի քիչ թե շատ զարգացած երկրներից Հունգարիան ա եղել, որ պետականացրել են, ինչպես փորձագետներից մեկը նշեց, անունը չեմ հիշում ճիշտն ասած, կարդում է այսպես, թող ինձ ների, բայց շատ գրագետ էր նշել, որ պոպուլիստ Օրբանը եկավ վարչապետ, այդպես որոշեց պետականացնի եւ այլն, եւ իրենց անալիզն եմ ասում, էլի ես ձեզ այսօր չեմ տալու ինֆորմացիա, որը ՀԵՑ-ից է։ Իրենց անալիզով, ուրեմն, բոլոր տեղերում առաջացել են ֆինանսական ներդրումների խնդիրներ, առաջացել են հոսանք այդ մատակարարման խնդիրներ եւ որը բերել է սակագնի թանկացման։ Այդ բոլոր տեղերում։ Դա ունենք միջազգային փորձը, որտեղ փորձել են պետականացնել։ Երկրորդը, պետության կառավարման որակը բոլորս գիտենք։ Չանցնելով քաղաքականության, չեմ ուզում, բայց որպես ՀՀ քաղաքացի, որպես բոլորս շփվում ենք, տեսնում ենք։ Հիմա եթե տրանսպորտի ոլորտը լավ չի կառավարվում, տրանսպորտի նախարարություն չունենք, բայց այդ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունն էլ պետք է ապապետականացնենք, ինչ պետք է անենք։ Այսինքն, այս չափորոշիչները, որոնք որ դրված են, շատ սխալ են դրված։ Հիմա եկեք համեմատենք պետական յուրաքանչյուր ոլորտի հետ ՀԵՑ-ի աշխատանքը։ Տանք մի հատ անկախ աուդիտորական կազմակերպության, թող աուդիտ անի, թող համեմատական տանի։ Բայց այս ամեն ինչից դուրս գալով, ես նախորդ օրը նշել եմ, հիմա ուզում եմ կրկնել բոլորիդ առաջ, ՀԵՑ-ը եւ Կարապետյանը պայքարում են ՀԵՑ-ի համար մի քանի պատճառներով, կնշեմ միայն մեկը, իմ կարծիքով առաջնայինը։ Լինելով, ես օրինակ, լինելով 20 տարի այս ընկերության երևի թե մեծ մասը ղեկավար, այսպես կազմում, պատկերացնում եմ համակարգը, չեմ ասի 100%-ով, որովհետև 100% ոչ մի բան չի լինում, բայց բավականին լավ, եւ տեսնում եմ ինչ է կատարվելու։ Ռիսկերը շատ մեծ են։ Կառավարման առումով, ներդրումների ներգրավման առումով։ Պետական կառավարման համակարգը ինքը իրենով կոմունիստական կլինի, չգիտեմ ինչ կլինի, այդ մտածելակերպով միշտ համարվում է, որ շատ ավելի հեշտ է գողանալը, շատ ավելի հեշտ է կամ ավելի, չգիտեմ, մարդիկ մի քիչ այլ կերպ են մտածում, դե պետական է։ Մասնավորեցման հիմքում հենց եղել է, որ մասնավորեցվի էսինչ ընկերությունը, էսինչը մասնավորեցվի, որպեսզի ավելի լավ կառավարվի։ Եվ այդպես էլ եղել է։ Ինչ վերաբերվում է պետական մարմիններին, այստեղ գնում է տարբեր մարմինների զրոյացում։ Հիմա այս օրենքով զրոյացնում են հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովին որպես այդպիսին։ Պրոստը զրոյացնում են, որովհետև ինքը տարիներ շարունակ կարգավորել է մի բան, որ երևի չպիտի կարգավորեր կամ այլ կերպ պետք է կարգավորեր։ Հիմա սննդի անվտանգության տեսչություն գոյություն ունի, տենց ուղղակի մտքիս եկավ, ոչ թե ինչ-որ բան, հերթով կասեմ, եթե միտեղ սնունդը վատ որակ եղավ, սննդի անվտանգության տեսչությունը կանոններ է սահմանում, այդ կանոններով առաջնորդում են, փակում են, ուղղում են, չգիտեմ, եւ այլն, եւ այլն։ Ասում են, չէ, սննդի անվտանգության տեսչություն, էսի պետք է վրաս պետականացվի։ Գնում ենք պետականացման։ Չգիտեմ, աշխատանքի տեսչությունը ստուգում արի, ամեն ինչ նորմալ է եղել, տվել է, որ էս էլ ուղղեք, ամեն ինչ լավ կլինի, ասում են, չէ, գնում ենք, էս քո ուղղումները սխալ է, մի հատ հետ են գնում, տենանք ինչ խնդիրներ են եղել, հետադարձ ուժը вообще խայտառակություն է, ընդհանրապես։ Գնում ենք, դա ենք պետականացնում։ Ստեղ, ախր, լավ, ինչի մասին խոսես։ Չկա, ոչ տրամաբանություն կա, ոչ հիմք, լավ, ընդունենք պետականացումը լավ բան է։ Մի պահ եկեք պատկերացնենք, շատ լավ բան է պետականացումը եւ շատ լավ էլ կառավարվելու է։ Ընդունենք տեսականորեն, որին չեմ հավատում։ Լավ, հիմքը ո՞րն է։ Ինչ-որ հանրային գերակա շահ, քաղաքացիների շահ, չէ, չէ, ես խոսում եմ օֆիցիալ հիմքի մասին։ Դե ոչ օֆիցիալը բոլորս պատկերացնում ենք, խոսում եմ օֆիցիալ հիմքի մասին։ Ո՞րն է։ Չկա։ Ինչ որ հանրային գերակա շահ, ինչ որ խմբի, այդպես է ոնց որ թե գրած, տենց անգիր ունեմ մոտս այդ բանը, օրենքը, չանդրադառնամ օրենքը։ Այսինքն հիմքը չկա, որ մարդուն ներկայացնես մեղադրանք, ասես այս սրա պատճառով մենք ուզում ենք սենց լինի։ Փորձեցին գեներացնել մոլով, չգիտեմ, այս Երևանի անջատումով, մյուսով, սենց բերեն պիկի, փուչիկները տարաքեցին հերթով։ Անգամ երեկ մի բան լինք ուղարկեցին ինձ հաղորդման, եթե չեմ սխալվում, իմ նեմնիմի։ Տղաները բան էին քննարկում, այնտեղ մի հետաքրքիր ինֆորմացիա եղավ, որ ինձնից էին հղումներ անում, եւ մի հետաքրքիր ինֆորմացիա եղավ, որ այդ մոլի ինչ որ խանութի վարձակալներից մեկը ասել է, որ ինքը նախօրոք իրեն տեղեկացրել են, որ այսօր հոսանքազրկում ա լինում։ Լավ, անում եք, գոնե այտենց փնթի մի արեք, էլ։ Ну, այդպես չեմ կարող ես պնդել, չեմ ճանաչում, որ այդ սեփականատերը, ես ընդամենը հղում եմ անում տղաների այդ ոդկաստի ասածին։ Այսինքն, այս առումով անկեղծ շատ դժվար է խոսել մի երևույթի մասին, որը չկա։ Ուղղակի չի կարող լինել, ավելի շուտ, ոչ թե չկա։ Չի կարող լինել այդպիսի բան։ Առանց մեղադրանքի, որը դու պատկերացնում եք, մարդուն բռնեն, առանց որևէ մեղադրանքի տանեն, նստացնեն, տենց թիվ հաշիվ չկա տենց։ Եվ ամենակարևոր խնդիրը, այս օրենքով հանձնաժողովի նախագահին վերապահում են, ուրեմն ասեմ ձեզ, քննիչի, դատախազի, դատավորի, միջազգային արբիտրաժի, միջազգային ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար, բան, տենց բոլորի գործառույթները խառնում են իրար եւ տալիս են այս մարդուն, ասում են՝ «Դավայ, գնա, ինչ պետք է, սեփականացրու»։ Ուղղակի նախորդիր եւս լիցենզիայից զրկումը էլի։ Չէ, լիցենզիայից զրկումը համաձայն եմ եղել է, բայց եթե օրենքը կարդաք, չանդրադառնամ կետերով, օրենքը կարդաք, կտեսնեք նախագահին միանձնյա կոլեգիալ մարմնի ղեկավարին, որի ձայնը բոլորի հետ հավասար իրավունք ունի, չէ՞, այսինքն ազգային ժողովի նախագահը ո՞վ է, դե պատգամավորը, ընդամենը կազմակերպել իր գործառույթներով, նիստը վարել եւ այլն։ Նույնը կոլեգիալ մարմնի ղեկավարն է։ Հիմա կոլեգիալ մարմնի ղեկավարին տալիս են միանձնյա որոշումներ ու այնպիսի որոշումներ, այստեղ մի լավ դրական բան կա, որ վախենում են ամբողջ հանձնաժողովը որոշի, ուրիշ բան որոշի։ Դրա համար տալիս են միանձնյա։ Եվ ցանկանում եմ իմ կարծիքը նշել այդ առումով, այս պրոցեսով ովքեր որ զբաղվել են, լինելով իրավաբան, ձեզ իմ կարծիքը ասեմ, ովքեր որ սրանով զբաղվել են եւ նախապատրաստել են սա, մի գեղեցիկ օր իրենց գործողությունները արժանանալու են քրեիրավական գնահատականի։ Միան իմ կարծիքն եմ ասում, այո։ Մի գեղեցիկ օր անդրադառնալու են դրան։